ձեր մարզում իմ նախագահ ժամանակ բավական աշխատանքներ ենք արել։ Ինքնահոս ոռոգման ջրերի համակարգ հենց այն ժամանակ ենք դրել։ Եւ դեռ անելիքներ կան։ Գիտեմ ձեր պրոբլեմները, լավ գիտեմ։ Լուծելու ենք այդ հարցերը։ Անելու ենք ամեն ինչ, որ գյուղ մթերքի, մթերման հարց դուք չունենաք։ Այսօր մեծ վտանգ է մեր առջև կանգնած։ Այսօր այն, ինչ կատարվում է Հայաստան-Ռուսաստան հարաբերություններում, ուղղակի ծանր հետևանքների է կարող բերել մեր գյուղացիներին։ Գյուղարտադրանքի արտահանումը Ռուսաստան սահմանափակվում է, եւ այս իշխանությունը անում է ամեն ինչ օվկիանոսի ինչ որ հեռավոր տեղերում մարդկանց դուր գալու համար, բայց սեփական ժողովրդի բարեկեցությունը խաթարելու համար։ Թույլ չենք տա։ Եւ դուք պետք է մեզ օգնենք թույլ չտալու, որ ձեր դեղձը կարողանաք վաճառեք, որ ձեր խաղողից արտադրած գինին արտահանվի, որ դուք եկամուտներ ունենաք եւ դուք ազատ եւ լավ շնչեք։ Սա մենք ձեզ երաշխավորում ենք։